Ապրիլի 23-ին Հայաստանից Վրաստան արտահանված 12 տոննա կարտոֆիլը դեռ չի վերադարձվել եւ գտնվում է Նինոց Մինդասահմանային հսկի ճանցակետում, ինչպես փոխանցում են վրացական գործընկերները վերադարձի ակտե կազմվում։ Արգելքը սահմանել են վրացական կողմում, քանի որ պարզել են, որ բեռը վարակված է կարանտինային գորշ փտում հիվանդությամբ։ Բացարձակ համաձայն չենք իրենց տրված եզրակացության հետ, որովհետև մենք ամբողջ տարվա ընթացքում կատարել ենք մոնիտորինգ, կարտոֆիլի գորշ փտում մեր հանրապետության տարածքում ընդհանրապես բացակայում է, մեր երկիրը զերծ է այդ կարանտին հիվանդությունից։ Այդ են վկայում նաև Բավրայի հսկի ճանցակետում կատարված լաբորատոր փորձաքննության արդյունքները, որոնցով որևէ հիվանդություն չի հայտնաբերվել, որպես արգելքի պատճառ Արթուր Նիկոյանը մի քանիսն է նշում։ Իմ կարծիքով դա խոհանոցային բնույթի պատճառներ են, միջանձնյա հարաբերություններ։ Հնարավոր է, որ հետ դարձի պատճառը նաև երկրում մթերքի ինքնաբավությունը լինի։ Բանն այն է, որ համաձայն առևտրի համաշխարհային կազմակերպության առևտրային գործընկեր երկրները իրավունք չունեն ներմուծման և արտահանման արհեստական խոչընդոտներ ստեղծել։ Եթե մի երկիր ինքնաբավ է տվյալ մթերքով, նա չի ցանկանա, որ այլ երկրից ներմուծվի իրեն երկիր, իրեն շուկան կարգավորելու համար։ Կարտոֆիլը վերադարձնելուց հետո սննդամթերքի անվտանգության պետական ծառայությունը հստակ քայլեր կձեռնարկի, կդիմի առևտրային համաշխարհային կազմակերպություն եւ բույսերի կարանտինի եւ բույսերի պաշտպանության միջազգային կոմիտե, կշարունակվեն բանակցությունները գործընկերների հետ։ Իզաբելա Հովանիսյան, Միլենա Պողոսովա, ժամը լրատվական։